Տեսեք, այս նորօրյա պատմության ընթացքում մեր ամենակարևոր ձեռքբերումը եղել է անկախությունն ու ինքնիշխանությունը։ Մեր մտավորականները, մեր կամավորականները ժողովուրդը համախմբվել են եւ այդ ձեռքբերումը հասցրել են այնպիսի մակարդակի, որ դրանից հետո մենք ազատագրել ենք Արցախը։ Ունեցել ենք բանակ, եկեղեցի, օրը ստորե զարգացել է մեր տնտեսությունը։ Ունեցել ենք նախկինում նաև բացթողումներ եւ թերություններ։ Ոչ ոք չի ասում, որ չի եղել, որովհետեւ չի սխալվում միայն այն մարդը, որը որ չի աշխատում։ Բայց ռազմական լեզվով ասած, սխալներից խուսափելը դա նշանակում է մարտի դաշտում զորքը անտեր թողնելու։ Սա ինչու եմ ես ասում, որովհետև ձերբերումների շրջանակներում մենք ունեցել ենք Հայաստան-Արցախ կուռ համախմբված, ինտեգրված, անվտանգությունն ապահովված եւ տնտեսության զարգացման հիմքեր, պատմամշակութային արժեքներ ունեցող համակարգ։ Հատուկ եմ ասում սա Մարտունիում, որ Հայաստանի եւ Արցախի միասնական աշխարհագրական կառուցվածքում Մարտունին եղել է մեր այդ ամբողջ լեռնաշխարհի կենտրոնը։ Մեկ անգամ չէ, որ ես դա ասել եմ։ Ինչ մենք ստացանք այս իշխանապողությունից հետո։ Չեմ ուզում այս ամբողջ ճանապարհը ասել, որը որ բերում է օղակի սեղման Հայաստանի Հանրապետության շուրջը։ Հիմա հակառակորդը գտնում է Վարդենիսում, հակառակորդը գտնում է ավելի մոտ, քան Մարտունին։ Դուք կենտրոնում եք եղել։ Եվ այդ կենտրոնը իր բոլոր աշխարհամասերով աջակցել է եւ Արցախին, եւ Հայաստանի Հանրապետության սահմանամերձ բոլոր բնակավայրերին, ընդ որում նաեւ ձեր տարածաշրջանում։ Այս իշխանությունները եկան ղեկի եւ այդ արժեքները ուղակի քայքայեցին, քայքայեցին բանակցային պրոցեսը, հարաբերությունները մեր դաշնակիցների հետ, ոտնահարեցին ամբողջ այդ ներուժը, որ ձերք էինք վերել քաղաքական ամբողջ այդ հարթակում, բանակը քայքայեցին, հարվածներ են հասցնում եկեղեցուն, կրթությանը, մշակույթին, նույնիսկ հրաժարվում են այսօր, փորձում են հրաժարվել մեր պատմությունից, մեր պատմական բոլոր ձեռքբերումներից։ Ես երեք չէ առաջի օրը եղել եմ Ոսկեպարում, Բաղանիսում եւ այդ տարածաշրջանի գյուղերում։ Հասկացեք, որ դա մեկ գյուղի կամ երկու գյուղի խնդիր չի։ Նախ եւ առաջ, եթե կոնկրետ այդ տարածաշրջանին մենք վերաբերվենք, դա սկսած Վազաշեն Այգեհովիտ գյուղերից մինչեւ Բաղանիս գյուղն է, մի ամբողջ հատված է, որը որ սահմանափակում է Իջևանի կապը Նոյեմբերյանի, Իջևանի կապը Բերդի տարածաշրջանի հետ, եւ նաեւ որպես միջպետական ճանապարհ սահմանափակում է մեր բոլոր կապը ենթակառույցներով Իրան, Հայաստան, Վրաստան, Ռուսաստան այդ ամբողջ ուղղությամբ։ Սա մեկ գյուղի կամ մեկ տարածաշրջանի խնդիր չէ։ Սա ամբողջ Հայաստանի խնդիր է, սիրելի հայրենակիցներ։ Եվ ինքները դուք ձեր տարածաշրջանում, նույն Վարդենիսում տեսնում եք եւ տեսել եք, թե ինչպիսի անվտանգային խնդիրներ կան։ Եվ իհարկե, միակ ելքը այս իրականության մեջ այս իշխանություններին հերացնելն է, որովհետև այս իշխանությունները ոչ միայն անգրագետ են, եւ հատուկ ես ասացի, սխալից հրաժարվելը, սխալը չփորձելը, ուղղելը նման է մարտի դաշտում զորքը անտեր թողնելուն։ Իսկ իրենք մի ամբողջ ժողովուրդ են ուզում անտեր թողնել, մի ամբողջ ժողովուրդ։ Տեսեք, եթե խոսքը գնում է սահմանազատման, սահմանագծման, կարճ ասեմ, էլի, հերթականությունը հետևյալն է։ Երկու թշնամի պետություն պայմանավորվում են, որ այլևս ուզում են խաղաղության մեջ ապրել, ուզում են դառնալ հարևան պետության, կնքում են համաձայնագիր, եւ այդ համաձայնագրի համաձայն հետագա քայլերն են ուզում կատարել։ Իսկ այսօր այդ համաձայնությունը չկա։ Ադրբեջանը գտնվում է Հայաստանի տարածաշրջանում, տարածքում 200-ից ավել քառակուսի կիլոմետր։ Հռետորաբանությունը,
վախեցնելը, ճնշումները Հայաստանի իշխանությունների վրա շարունակվում են, դեռ ավելին, նաև ինքը հավակնություններ ունի պայմանավորված երևի այսօրվա իշխանությունների հետ Հայաստանի նաև Տաուշի տարածաշրջանում։ Երկրորդ քայլը դա սահմանազատումն է։ Այսինքն քարտեզի վրա աշխատում են ամբողջ սահմաններով 950 կիլոմետր մենք սահման ունենք Ադրբեջանի հետ։ Այդ ինչու էս դու միայն Տաուշի մարզում փորձում սահմանը զատել։ Ոչ մի քարտեզ չկա, ոչ մի աշխատանք չի տարվել։ Այդ հատվածում մենք ունենք ամուր պաշտպանություն, ունենք ռազմավարական ճանապարհ, որը եթե կտրվի, կտրվելու է ինքնագործունեությունը, որը որ Հայաստանի համար է անհրաժեշտ, շրջանցում ես, համաձայնագիր չկա, սահմանազատում չես արել, ինչի համար ես դու գնում ժողովրդին, քո ներկայությամբ, ասում ես տարածքը պետք է տամ, վախեցնում, սպառնում պատերազմով, ընդ որում իմանալով, որ հայ ժողովուրդը վախեցող է պատերազմից, մեկ անգամ ենք տեսել մեր պատմության ընթացքում այդ պատերազմը, ինչու համար ես դու, եթե նույնիսկ պատերազմ լինի, ինչու ես դու կանխորոշում, որ այդ պատերազմում անպայման մենք պարտվելու ենք։ Եթե պետք լինի, մենք նորից ոտքի ենք կանգնելու եւ մեր երկիրը կարողանալու ենք պաշտպանել։ Միայն եթե լինի խելացի ղեկավարություն։ Համոզված եմ, սիրելի հայրենակիցներ, առաջի պատերազմում եթե Նիկոլի նման ղեկավար ունենայինք, այն ժամանակ էինք մենք պարտվելու։ Այն ժամանակ մենք հաջողության ենք հասնել միասնականության շնորհիվ։ Հիմա էլ հաջողության կարող ենք հասնել միասնականության շնորհիվ։